Մի կաթիլ թարմություն, մեղմ զեպյուր, ներդաշնակություն, ջրի քնքուշ հատում, տեղափոխիր այս վայելքը քո տուն և վայելիր այն երկար ժամանակ, քանի որ հիմա ճիշտ պահն է վերանորոգել լոգասենյակը իդեալ համակարգի սալիկների 3+1 ակցիայով։ Այսուհետ ձեռք բերեք իդեալ համակարգի հսկայական տեսականուց նորավոր սալիկներ և յուրաքանչյուր 3 քառակուսի մետր սալիկի դիմաց ստացեք նվեր, ևս 1 քառակուսի մետր անվճար։ Պահիր ամառը սրտումդ և վայելիր այն ողջ տարի։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։